Aha, banyozan. Yöşçemi malın inci makine kostu var şu, inci makine lazım. Yok ay, bak sonra araçı ne veriyorum ben? Bak sonra araç. Yemeli bir gurdel oluyor. Ben hala dedim, çünkü de inci makine kostu. İç harca kuma, inci makine kostu. Biz bunu öğrenmeyi düzenim aslında. Biz yemeledim. Yerbeli balım bilmiyor. Yoğun. Պարոն Բաբանի գրասենյակը կոնկրետ ասում էր, որ դուք Արայիկ Հարությունյանի թիմակիցներ եք, ազատ հայրենիք, այսպես ասած, կուսակցության առաջնորդի թիմակիցներ եք, դուք մշտապես, այսպես ասած, բանդա է գործում, այդ բանդայի մեջ դուք եք մտնում, դուք եք կոնկրետ մարդկանց հրահանգել, որ ըստ էության գնան եւ իր թիմակիցներ։ Հիմա դուք վստահեցնում եք, որ նման բան չի եղել։ Ես ոչ թե վստահեցնում, այլ այդպես չեմ ասում, ինչպես ասեմ, ոչ թե վստահեցնում, ես դա Դե դուք դա պետք է ցավոք սրտի փորձեք հասկանալ, որովհետև ըստ դեյության ձեր երեք անուններ էր տրված։ Իսկ ներողություն եմ խնդրում, ձեզ իրավապահները կանչել են հարցաքննության, հաշվի առնելով, որ արդեն զբաղվում են Երևանում ոստիկաններ, ձեզ կանչել են Արցախի ազգային անվտանգության ծառայություն։ Ոչ, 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 ոչ,